անելու է գրավոր։ Այսինքն որոշումը իրենց չի վերանայվելու, այդ դեպքում ինչպես է։ Կոնկրետ 40-10 պլյուս ծրագրի մասով վերանայում չի լինելու, այսինքն կառավարությունը ունի հստակ դիրքորոշում, որ այդ ծրագրի մասով հետնահանջ չի լինելու։ Այդ դեպքում ինչպես է ասած գործողություններ ինչի մասին է խոսքը, ասած գործողություններ Գործողությունը շարունակելու մասին։ Ողջ ակցիաները կշարունակվեն, մենք սպասում ենք կառավարության պատասխանին։ Փաստացի այսօր սոցիալական ծրագրերի մասով որոշակի պատասխան ունեցանք։ Մնացած կետերի մասով ասում են, որ կառավարությունը մի քանի օրվա մեջ գրավոր կպատասխանի։ Մեր անելիքների մասին եւ խորհրդի հետ եւ հանրության հետ քննարկելով միասին որոշենք մեր հետագա անելիքները։ Հիմա դեռ պատասխանը սոցիալական մասում մերժում համարում եք, թե ոչ երբ ասում որ վերադարձ չի լինել, թե համարում եք առաջ գնալ։ Իմ անձնական կարծիքսա մերժում համարում ենք, բայց իրանք պատրաստակամություն հայտնեցին, որ ձևավորեք մասնագիտական խմբեր, մեր մասնագիտական խմբերի հետ առաջարկեք, եթե կոնկրետ փաստերով որևէ տեղ հասկանանք, որ մենք թերացնենք, մենք կվերանայենք ծրագիրը։ Թերանալ չի, բայց որ արցախցիները բնակարանային խնդիր ունեն եւ մարդիկ բարձով են ապրում։ Էլ թերանալը ո՞րն է։ Նախ շնորհակալություն բոլոր հավաքվածներին։ Ներկայացնենք, որ քանի որ ներկայացրել ենք 12 կետանոց պահանջ, փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանը մեզ ներկայացրեց, որ այսօր միայն սոցիալական ուղղվածությանը վերաբերվող կետով կարող է մեզ հետ քննարկում կատարել եւ հստակ է պատասխանը 40+10-ին հետդարձ ճանապարհ չկա, մշակվել է հավելյալ ինչ-որ ծրագիր, օրինակով բերեմ, որպեսզի հասկանալի լինի, եթե ընտանիքում օրը 4 անդամ եւ ընտանիքի անդամների եկամուտը մեկ շնչի հաշվով 55,000-ից ցածր է, ապա այդ ընտանիքը ստանում է ընդամենը 70,000 աջակցություն, որը բնականաբար չի լուծում որևէ խնդիր, որի մասին մենք եւս նշել ենք, ու կարծում եմ, որ արդեն պետք է խորհուրդը լայն քննարկում ձևավորի եւ որոշենք մեր հետագա անելիքները, որովհետեւ մեր պահանջը այն է, որ 40+10-ը այլ ընտրանք չունի։ Այո, դա կառավարության կամայականությունն է։ Սա պիտի վերջ տան։ Պիտի վերջ տան, խորհուրդը կքննարկին, կհավաքվենք, այս հարցի շուրջ նորից պահանջ կներկայացնենք։ Քանի որ արցախցիների շատերին հուզում է նաև այս հարցը, առիթ է բացվել, նաև հարցրել եմ, ինչու է, երբ բռնի տեղահանվածը դիմում քաղաքացիություն ստանալու համար, անձնագրում նշվում Ադրբեջան, ու մեզ պատասխանեցին, որ կա ինչ-որ կառույց, որը կոչվում է ICAO, ու Ադրբեջանը դիմել է այդ կառույցին, հայտ է ներկայացրել 2015 թվականին, սակայն բռնի տեղահանումից հետո է որոշվել, որ մեր անձնագրերում պետք է նշեն Ադրբեջան, այլապես իրենք ինչ-որ խնդիրներ են ունենում, եւ դա։ Սիրելի հայրենակիցներ, ուրեմն քննարկումից հետո խորհուրդը կորոշի հետագա քայլերի մասին։ Ձեր բոլորին կներկայացնի վաղը։ Միասին կորոշենք հետագա քայլեր, ժողովուրդ։ Անելիքներ շատ կան, գործողությունները հստակ կհրապարակենք։ Այսինքն հնարավոր մամուլի ասուլիս լինի։ Այո։ Դե, սիրելի հայրենակիցներ, ուրեմն ինչի համար եք մեկ ստեղ հավաքվել, բոլորս գիտենք, եկել եք մեր հարցի պատասխանները ստանալու, ոչ որ հասկանում եք, ոչ բավարար պատասխանները մեր համար, հետագա անելիքների համար մենք պիտի շարունակական գործողություններ իրականացնենք, դրա համար խորհուրդը քննարկելու է, խորհրդի քննարկումից հետո ներկայացնվելու է այդ գործողությունների ժամկետը կամ այդ գործողությունների ուղղությունները։ Նորից եմ ասում, դուխները չքցեք, մինչև վերջ
միջև մեր հարցի պատասխանները չստանանք։ Սա մեր վերջի կետն է, որ պիտի մենք պայքարենք մեր աշխարհության, մեր հայ լինելու համար։ Շնորհակալություն։